Շատ հաճախ, երբ բարձր աստիճանի կարճատեսությունը զուգակցվում է ոսպնյակում առկա պղտորումների հետ, մանավանդ երիտասարդ բուժառուների, մենք առաջարկում ենք բնական պղտորված ոսպնյակների փոխարինում արհեստականով, դրանով իսկ կոռեկցելով եւ բարձր աստիճանի կարճատեսությունը եւ հեռացնելով կատարակտը։ Եւ առաջարկում ենք տեղադրել մուլտիֆոկալ կամ EDOF տիպի ոսպնյակներ, որոնք երիտասարդների մոտ թույլ կտան տարբեր հեռավորությունների վրա չկրել ակնոցներ, ինչը տվյալ պարագայում մեր բուժառուին առաջարկել ենք եւ այս վիրահատության վերջում մենք պետք է տեղադրենք ֆունկցիոնալ ոսպնյակներից EDOF տիպի ոսպնյակ, որը կապահովի հեռուն եւ միջին հեռավորության վրա պարզ առանց ակնոցների տեսողություն եւ միայն կկրի ակնոցներ մոտիկի համար, փոքր պլյուս համարի ակնոցներ գրել կարդալու համար։ Լավ եք, սկսենք։ Սկսեցինք։ Պիտի նայեք ուղիղ լույսին, լավ, ու չշարժեք աչքերը։